Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր հերթական պլանավորված թեմատիկ զրույցն է, որը ես վերնագրել եմ ինչպես դուրս գալ փակուղուց, որովհետև շատ են մարդկանց հետաքրում, թե արդյոք ելք այս իրավիճակից, թե չէ։ Մի քանի վարկյանից մենք կսկսենք, մինչև վերահեռարձակող մեր ընկերությունները մեզ միանան, այս պահին ուղիղ եթերով մեզ հետ է նաև 168.am լրատվական կայքը և ավանդույթի համաձայն հետագայում վերահեռարձակում իրականացնելու են նաև այլ հեղինակավոր լրատվական կայքեր իրենց YouTube-յան ալիքներով, ինչի համար ես շնորհակալություն եմ հայտնում տարբեր լրատվամիջոցների մեր գործընկերներին, որոնք անշահախնդիր կերպով, նույնիսկ առանց պայմանավորվածությունների այս տեսանյութերը տարածում են։ Տեսանյութերը ազատ են տարածման համար, և ես խնդրում եմ նաև այս պահին մեզ դիտող քաղաքացիների նույնպես հնարավորության դեպքում դրանք տարածել իրենց անձնական հաշիվների վրա կամ այն խմբերում, որտեղ նրանք ընդգրկված են։ Շատերին է հուզում հարցը, թե արդյոք ելք կա այս իրավիճակից, թե չէ։ Մարդիկ բոլորն էլ արդարացիորեն ասում են, որ բոլորն էլ հասկանում են, ինչ խնդրի հետ գործ ունեն, այլևս պետ չի որևէ մեկին ինչ-որ բան բացատրել։ Բոլորն էլ շատ հասկանում են, շատ լավ հասկանում են։ Արդյոք ելք կա այս իրավիճակից, թե չէ։ Ի դեպ, ես նախապես էի պլանավորել այսօրվա թեմատիկ զրույցը, բայց հենց այսօր տեղ ունեցան երկու կարևոր իրադարձություններ, կարևոր բացասական իմաստով, որոնք ավելի ցցուն են դարձնում այն խնդիրները, այն խնդիրները և այն հանցախմբի վարքագիծը, որի հետ որ մենք առերեսվում ենք, որի հետ որ մենք առնչվում ենք, որոնք էին այսօրվա այս մեզ ցուցիչ իրադարձությունները։ Մեկը դա հայակվե քաղաքացիական նախաձեռնության տապալումներ խորհրդարանում, երեք ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում, դեռ չանդրադառնալով անգամ բուն հայակվեի բուն օրինագծի քննարկմանը, այդ քննարկման առարկա դարձնելով ընդամենը դրա հետ զուգահեռ Հայաստան Դաշինքի կողմից շրջանառության մեջ դրված հայտարարության տեքստը 7 ժամից երևի 6 ժամը նվիրված է եղել այդ տեքստի քննարկմանը, հայտարարության, և ընդամենը 1 ժամը նվիրված է եղել բուն հայակվեի նախագծի քննարկմանը։ Անբովանդակ թեմայի հետ ըստ էության որևէ առնչություն չունեցող անմիտ դատողություններով անձնաժողովը պետաիրավական, որի մեծամասնությունը ԿՊ-ի ներկայացուցիչներ էին, ուղղակի առանց ըստ էության հիմնավոր պատճառաբանության օրենքի նախագծին տվեցին բացասական եզրակացություն։ Ասենք պատկերացնում եք, 58,000 քաղաքացի, 58,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դա ասելը հեշտ է թվում, էլի, դա Վայոց ձորի մարզի բնակչությունից շատ է։ Այսինքն մի մարզ բնակչություն, միայն ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների մասին է խոսքը, ընդ որում, որոնք միացել են այդ նախաձեռնությանը, վարչական ռեսուրսներ հաղթահարելով, դժվարություններ, կազմակերպական, ֆինանսական խնդիրներ հաղթահարելով, ու այդ 58,000-ի մեջ են իրավագիտության դոկտորներ, պրոֆեսորներ, թեկնածուներ, դոցենտներ, սահմանադրական դատարանի նախկին դատավորներ, հեղինակավոր փաստաբաններ, տարբեր մասնավոր ընկերությունների իրավաբաններ, սրանք միայն իրավաբաններին եմ ասում, հետ չեմ ասում հեղինակավոր նախկին դիվանագետներ, նախարարներ, դեսպաններ, տարբեր ժամանակների ազգային ժողովի պատգամավորներ, հենց այս գումարման ազգային ժողովի պատգամավորներ, հասարակական մշակութային գործիչներ, զոհված զինծառայողների ծնողներ, ընդ որում ոչ միայն անհատապես, այլ նաև իրենց ստեղծած կազմակերպություններով, և այսպիսի 58,000 նշանակալի, ազդեցիկ,
խելամիտ, կիրթ, բանիմաց, մարդկանց միասնական քաղաքացիական նախաձեռնությունը, որը պատմության մեջ առաջին դեպքն է, երբ որ քաղաքացիներն են հանդես գալիս օրեզդրական նախաձեռնությամբ, բացասական եզրակացությանը արժանանում, ասենք Գագիկ Հարությունյանի Բեռնակրի կողմից, որը որ այդ իրերնա ճամփորդության ժամանակ կրել դրել օթանավի մեջ կամ օթանավից տարե հյուրանոց, կամ Արփի Դավոյանի, Ալխաս Ղազարյանի, պիտի կարդամ էլի սրանց անունները, որտեղ չես հիշում ովքեր են սրանք, Տրթած Սարգսյան, Անուշ Քլոյան, Կարեն Սարուխանյան, Լիլիթ Մինասյան, Արուսյակ Ջուլհակյան, այս մարդիկ որոշել են բացասական եզրակացություն տալ 58,000 արժեքավոր մարդկանց կողմից հեղինակված քաղաքացիական օրեսդրական նախաձեռնությանը։ Ասենք որևէ մեկը հիմա հիշում է, տեսեք, ասեցի երկրորդ անգամ, որ ասեմ, չեմ հիշում, Լիլիթ Մինասյան, որևէ մեկը լսել է այդ մարդու անուն ազգանունը, Ալխաս Ղազարյանի անուն ազգանունը որպես պատգամավոր որևէ մեկին ինչ-որ բան ասում է, թե չէ։ Ալխաս Ղազարյանը դեմ ա եղել, ենթադրենք, մի օրենքի նախագծի, որի համահեղինակներից, ասենք Հայաքվեի, ես ասում եմ նախաձեռնող խմբյան, իրավագիտության դոկտոր պրոֆեսոր Գևորգ Դանելյանի ենթադրենք։ Ու ինչի համար են սրանք բացասական եզրակացություն տալի, որպեսզի ազգային ժողովը նույնիսկ պլենար նիստի օրակարգ չմցնի, եւ այսօր ընդամենը մի քանի րոպե տևած քննարկման ժամանակ որոշում կայացրեց ազգային ժողովը քվեարկել, ու ազգային ժողովը ասաց այդ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, միայն այդ խմբակցության որոշման, որի անդամները տվել էին բացասական եզրակացություն, իրենք էլ հետը դեմ քվեարկեցին, գիտեք ինչին, որ ոչ թե օրենքը ընդունվի կամ ոչ, դեմ քվեարկեցին, որպեսզի այդ քաղաքացիների նախաձեռնած օրենքի նախագիծը նույնիսկ ազգային ժողովի օրակարգ չմտնի, այսինքն նույնիսկ չքննարկվի ազգային ժողովում։ Հասկանում եք, սա ինչ վերաբերմունք է քաղաքացու հանդեպ եւ ում կողմից քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Երբ որ մի քանի օր առաջ ազգային ժողովում այս թեմայով խորհրդարանական լսումներ էր, որտեղ կարող էին գնալ բազմաթիվ այլ քաղաքացիների ոչ պատգամավոր քննարկելու, նրանցից ոչ մեկը դրան չի մասնակցել։ Գործող իշխանությունը, գործող խորհրդարանական ընդդիմությունը ինչի մեջ է մեղադրում, ասում է, դուք նախկին նախագահների ազդեցության տակ գտնվող քաղաքական ուժեր եք, չէ՞, Հայաստան Դաշինքը կապում են Ռոբերտ Քոչյանի անվանն ու կապում են, որ նա առաջնորդել այդ դաշինքին։ Սերժ Սարգսյանի հետ էլ կապվում է, բնականաբար պատիվ ունեմ, որովհետև կազմի մեջ մտող հանրապետական կուսակցության ղեկավարը նա է։ Լավ, ասենք, եթե դուք խորհրդարանական ընդդիմության նկատմամբ ունեք այդ վերաբերմունքը, բայց չէ՞ որ Հայաքվե նախաձեռնությունը դա քաղաքացիական նախաձեռնություն էր, որը չուներ քաղաքական ուղղվածություն, որի հեղինակները ընդամենը փորձում էին պաշտպանել, քրեականացնելով այն դրույթների սխալ մեկնաբանությունը տարածումը, որը արդեն ամրագրված է Հայաստանի անկախության հռչակագրով, այն Հայաստանի սահմանադրությամ և օրենքներով, իսկ քրեական պատիժ նախատեսել այն մարդկանց համար պաշտոնյաների ընդ որում, ովքեր փորձեն խարխլել պետականության հիմքերը։ Եվ ինչ ասեցին սրանք իրենց այս դիրքորոշմամբ, ասում են, որ հարգելիներ, մենք ենք այդ պետականության հիմքերը խարխլողը, դուք ո՞նց եք ուզում, որպեսզի մենք ընդունենք մի օրենք, որով մենք պիտի ենթարկվենք քրեական պատասխանատվության, չէ՞ որ մենք ենք կործանում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ նրանք քաղաքացիների այդ նախաձեռնությունը նույնիսկ չդարձեցին քննարկման առարկա։ Եվ սա այն քաղաքական ուժն է, որը քաղաքացու անուն տալով ման է գալի, եւ նույնիսկ քաղաքացու տոնա հրճակել մեր օրացույցում, իհարկե վերջին տարիներին ոչ էլ հիշատակում են, ոչ էլ նշում են, միգուցե բարեբախտաբար։ Մյուսը իրադարձությունը դա Ալավերդու համայնքում այսօր տեղի ունեցած իշխանազավթումն էր։
ինչ էր տեղ ունեցել Ալավերդիում։ 1 տարի առաջ Ալավերդիում եղել էր տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արեն Մկրչյանի ղեկավարությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պարտվել էր այդ ընտրություններում եւ այլ քաղաքական ուժի ներկայացուցիչ դարձել էր քաղաքապետ։ Իդեպ ասեմ, որ ԿՊ-ի առաջնորդած ընտրություններում իրանք ամենտեղ պարտվում են։ Ասենք օրինակ մեկ այլ պատգամավոր ԿՊ-ից եղել էր քաղաքապետի թեկնածու կապանում, առաջի փուլով պարտվեցին։ ԿՊ-ի Շիրակի մարզպետը Գյումրու քաղաքապետի ընտրությունների առաջի համարներ պարտվեցին ընտրություններում։ Լոռու մարզպետը Վանաձորի ընտրություններում ԿՊ-ի ցուցակի առաջի համարներ պարտվեցին ընտրություններում։ Եվ հիմա անցել է 1 տարի, ոստիկանական ուժերը լցրել են քաղաքապետարան, թույլ չեն տալի, որպեսզի հենց անձամբ ինքը քաղաքապետը նրան աջակցող ավականո անդամներ ուղղակի ֆիզիկապես մտնեն քաղաքապետարանի շենք եւ վերափոխելով ընդեմ 1-2 ավականո անդամի, պարզա ինչ ազդեցությամբ, եթե այդքան ոստիկան են տարը, պարզա ինչ քաղաքական ազդեցություն է եղել ավականո վրա, եւ ապօրինաբար անվստահության գործընթաց նախաձեռնեցին եւ 1 քվեարկությամբ առանց քաղաքապետի ներկայության գործող քաղաքապետի ձեռից փաստացի իշխանություն առան։ Այսինքն, ինչ է ստացվում, որ այդ համայնքում ժողովուրդը չի ուզել, որ ԿՊ-ն ղեկավարի իրենց խոշորացված մեր համայնքը, բայց այսօր այդ համայնքը ղեկավարում է ԿՊ-ն։ Ճիշտ այնպես, ինչպես որ եղել է Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Բերդում, Վեդիում, Սիսիանում, Անիում, ցանկը սպառիչ չէ։ Ամենտեղ սա ինչ է ցույց տալիս մեզ բոլորիս, սիրելի ժողովուրդ, որ անգամ ընտրությունների միջոցով սրանցից ազատվել հնարավոր չի։ Այսինքն, ընտրություններին չի համարեն, որ անհրաժեշտության դեպքում մարդկանց քաղաքացու կամքով նաև իշխանություն փոխվի, չէ՞։ Հիմա փաստացի ընտրությունը տեղի է ունենում, մարդիկ ԿՊ-ին չեն ընտրում, բայց ընտրություններից հետո պարզվում է, որ ԿՊ-ն է ղեկավարում։ Երևանում էլ չեղավ։ Ընդամենը Երևանի բնակիչների, ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 9.1%-ն է քվեարկել ԿՊ-ի Տիգրան Ավինյանի առաջնորդած ցուցակի օգտին։ Տիգրան Ավինյանը այսօր Երևանի քաղաքապետն է, եւ առաջի որոշումը, որ կայացնում է ընտրություններից հետո, դա այն է, որ Երևանում կարմիր գծերի տուրքը պետք է ավելանա միանգամից 13 անգամ, 12000 դրամի փոխարեն 160000 դրամ։ Չընդրված մարդ է, ի՞նչ կաշկանդող բան ունի։ Ընտրությունը ինչի՞ համար է, որպեսզի տեղական իշխանությունները, կենտրոնական իշխանությունները կաշկանդված լինեն հասարակական կարծիքով։ Սրանք ոչ տեղական մակարդակում, ոչ համապետական մակարդակում կաշկանդող զսպող ոչինչ չունեն, որովհետև իրենք ընտրություններով չեն գալիս իշխանության։ Իրենք իշխանության գալիս են այդ իշխանությունը բռնությամբ զավթելու միջոցով։ Եվ այսօրվա խորհուրդը հենց կայանում է դրանում, որ քաղաքական պայքարի սովորական, դասական, ժողովրդավարական գործիքակազմը այս հանցախմբի դեմ պայքարի միջոց ըստ էության չեն կարող հանդիսանալ։ Ես չեմ ուզում հիմա ներկայացնել իրավիճակի մանրամասները, թե ինչպես առաջացել այս իրավիճակը մեր երկրում, որովհետև ակնհայտ է արդեն, որ եղել է իշխանազավթում, որ Իլհամ Ալիևին ինչ հաջողվեց Լեռնային Ղարաբաղի խնդիրը, որ իր կյանքի նպատակն էր, ինչի մասին ինքն է հայտարարել, որ այդ խնդիրը լուծել բանակցային եղանակով, տապալեց ինքը բանակցային գործընթացը, փորձեց 16 թվին ապրիլյան պատերազմում հասնել ռազմական հաջողության, տապալվեց, չկարողացավ ռազմական ճանապարհով այդ խնդիրը լուծել, բոլոր իմաստներով հայտնվեց փակուղում եւ փաստորեն ինք իր նպատակին կարողացավ հասնել միայն այն բանի շնորհիվ, որ 2018 թվականին Հայաստանում իշխանության եկան ադրբեջանա-թուրքական ուժերը։ Իսկ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը դարձավ Ադրբեջանի եւ Թուրքիայի նենք դավադիծ մեզ համար ազգակործան ծրագրերի իրականացման հիմքը եւ միջոցը։ Եվ հիմա էլ ատամներով փորձում են պահել
այս իշխանությունը, որը կործանում է հայ ժողովրդին։ Մանրամասներին այդ առումով չեմ ուզում անդրադառնալ։ Ես նպատակ եմ դրել այսօր ներկայացնել ելքերը, ինչ հնարավոր ելքեր կան։ Մարդկանց շատ է ուզում, իսկ ինչա հնարավոր անել։ Լավ, եթե փոխվեց Նիկոլ Փաշինյանը, ինչպես պետքա ձևավորվի իշխանությունը, ինչ եղանակով, ովքեր պետք է լինեն այդ մարդիկ, հետագայում ինչ քաղաքական որոշումներ պետք է կայացվեն, եւ արդյոք դրանք կբերեն այս իրավիճակի հանգուցալուսման, արդյոք լուծումներ կան թե ոչ։ Փաստերի արձանագրման տեսանկյունից պետք է ասենք, որ այն ուժերին, որոնք որ մենք մինչև հիմա համարում ենք որպես ընդդիմություն, առավելապես նկատի ունենք խորհրդարանական ընդդիմությանը, նրանք գտնվում են խորը ճգնաժամի մեջ, որը առաջացել է ոչ այնքան իրենց մեղքով, իրենց գործողությունների հետևանքով, այլ որքան այս իրավիճակի առանձնահատկություններով։ Այսինքն, եթե իշխանության ղեկին հայտնվել է հանցախումբ, այսինքն ոչ թե քաղաքական ղեկավարություն, քաղաքական իշխանություն, այլ հանցավոր կազմակերպված խումբ, դրա դեմ պայքարի հակակշիռը չի կարող լինել քաղաքական ինստիտուտը, քաղաքական ընդդիմությունը։ Մենք ընդդիմությունից դրա համար այդ մարդկանցից ակնկալում ենք գործողություններ, որը պետք է տանի այս հանցախմբին իշխանությունից հեռացնելու, իսկ իրենք դասական ընդդիմության գործիքներ են փորձում կիրառել։ Հետևաբար այդ գործիքները արդյունք չեն տալի, իսկ որ արդյունք չեն տալի, առաջացնում է հասարակական հիասթափություն, եւ փոխարենը իշխանության հեղինակությունը զրկվի, ինչ որ լինում է, նաեւ զուգահեռ իրենց հեղինակությունն ու ազդեցությունն է թուլանում, եւ դրանից միայն հասարակական հիասթափություն առաջանում, որի լավագույն դրսևորումը Երևանի վերջին ընտրություններն են։ Այսինքն, Երևանի վերջին ընտրություններին ոնց որ ԿՊ-ն էր 4 անգամ ավելի քիչ ձայն ստացել, նենց էլ ընդդիմադիր ուժերն էին մի քանի անգամ պակաս ձայն ստացել։ Ասենք օրինակ Մայր Հայաստան Դաշինքը, որին պաշտոնապես աջակցել է Հայաստան Դաշինքը, բազմաթիվ ընդդիմադիր ուժեր, գործիչներ աջակցել են Մայր Հայաստան Դաշինքին, ստացել է մոտարապես 3 անգամ ավելի քիչ ձայն, կողմ ձայն Երևան քաղաքում, քան 2021 թվին Հայաստան Դաշինքը Երևան քաղաքում։ Մենք ասում ենք, չէ՞, որ ԿՊ-ն 4 անգամ պակաս ձայն, այո, ԿՊ-ն 5 տարի առաջվա իր ձայներից Երևանում ստացել է 4-3 անգամ պակաս ձայն, բայց պակաս ձայները ստացել նաև ընդդիմություն, այսինքն հասարակությունը հիասթափվում է բոլորից։ Եվ փաստացի ասենք այսօր ազգային ժողովում Հայաստան խմբակցությունը որպես Հայաստան Դաշինք այլևս այն տեսքով չի, ոնց որ ինքը մասնակցել է 2 տարի առաջ ընդհանուր ընտրություններին, ասենք առնվազն վերածնող Հայաստան կուսակցությունը դուրս է եկել Դաշինքի կազմից, եւ մի շարք պատգամավորներ վայր են դրել իրենց մանդատը։ Իսկ եթե իրենք գնացել են, որ Նիկոլի հրաժարականը պահանջեն, իրենք են հրաժարական տվել։ Նույն վիճակն է պատիվ ունեմ Դաշինքում, որտեղ հայրենիք կուսակցությունը փաստացի դուրս է եկել, մնացել է միայն հանրապետական կուսակցությունը, այնտեղ էլ էլի անկառավարելի իրավիճակ, ասենք Իշխան Զաքարյան, որը հայտնվել է այդ կուսակցության ցուցակում, ընդհանրապես դուրս է եկել խմբակցությունից, բայց մնացել պատգամավոր, ինչի իրավունքը որ չուներ։ Այսինքն ճգնաժամ կա այնտեղ, ձևավորվեցին այս ընթացքում տարբեր պայքարի դրսևորումներ, ես նկատի ունեմ ընտրություններից հետո դիմադրություն շարժումը, որը չտվեց ցանկալի արդյունքը, շատ պարզ պատճառով իմ կարծիքով, քաղաքական օրակարգի բացակայության պատճառով։ Ազգային կոմիտեն կարճ ժամանակում ստեղծվեց եւ տապալվեց, ամաչում են հիմա անգամ ներողություն խնդրեն իրենց հայտարարությունների, իրենց գործողության համար, կամ գոնե հայտարարեն, որ իրենք լուծարվել են, նույնիսկ իրենց լուծարման մասին հայտարարություն անելու հնարավորություն չունեն քաղաքական, որովհետև ձախողել են։ Ինչի համար? Որովհետև չունեն քաղաքական օրակարգ, չեն կարողանում գեներացնել քաղաքական օրակարգ։ Հետևաբար
այն ինչ որ մենք համարում ենք որպես ընդդիմություն կարելի է համարել սպառված քաղաքական օրակարգի բացակայության պատճառով հետևաբար իրանցից այլևս մենք չենք կարող ունենալ գխավոր խնդրի լուծման ակնկալիքը այն խնդրի որը նույնիսկ իրենք էին դրել իրենց առջև սա օբյեկտիվ իրողություն է որը մենք պիտի արձանագրենք եւ անցնենք առաջ Արտախորհրդարանական ընդդիմության վիճակը շատ ավելի անմխիթար է, քան խորհրդարանական։ Արտախորհրդարանական դաշտում այսօր նկատելի են մի քանի շարժումներ կամ միավորումներ։ Մասնավորապես միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժումը վերջերս որոշակի ակտիվություն ցուցաբերած, բայց առայժմ այդպես էլ որևէ էական հաջողություններ չունեցած Զանգակ նախաձեռնությունը համախմբում շարժումը, որը դեռ վաղուց էր ձևավորվել, բայց այդպես էլ ինքն էլ իր հերթին չկարողացավ գեներացնել որևէ process, կարողանալ վաստակել հեղինակություն։ Ես այդ ամեն ինչը նաև ինքնակնադատաբար եմ ասում, որովհետև ինքս անձամբ ներգրաված եմ եղել եւ կամ թե համախմբում շարժման կազմում, թե միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժում թե հայակվե քաղաքացիական նախաձեռնության մեջ այսինքն այս ուժերին նույնպես չի հաջողվում գեներացնել հանրային ուժ ունենալ բավարար վստահություն քաղաքական գործընթաց նախաձեռնելու եւ առաջ տանելու համար պատճառը թե հեղինակության պակասն է թե վստահության պակասն է թե նաեւ միջոցների կամ կազմակերպական կառույցների որոնք կազմակերպական իմաստով պետք է գործընթացի նպաստեն։ Այսինքն ընդդիմադիր դաշտում ընդհանուր առմամբ կա ճգնաժամ, իսկ իշխանական դաշտում կա հանցախումբ, որը ոչ քաղաքական մեթոդներով, այլ փաստացի բռնությամբ, զենքի ուժով պահում է հանցավոր իշխանությունը եւ դա ծառայեցնում թշնամու շահերին։ Հիմա ինչ հնարավոր ձևեր կան Նիկոլ Փաշինյանից ազատվելու։ Այդ ձևերը օբյեկտիվոր են, այսինքն եւ իրավական տեսանկյունից, եւ քաղաքական տեսանկյունից դրանց համադրմամբ 4-ն են։ Մեկը, որ դա ինքը պետքա հրաժարական տա, մյուսը դա իր նկատմամբ քրեական հետապնդումն է իր կատարած հանցագործությունների համար, երրորդը անվստահության գործընթացն է ազգային ժողովում, Եվ չորրորդը համաժողովրդական անհնազանդություն։ Հիմա այս 4 հնարավոր գործիքներից, մեթոդներից պետք է գնանք երևի թե բացասման ճանապարհով, որը հնարավոր չի անել։ Հրաժարականը գործնականում պետք է բացառել, այսինքն նա կամովին ինքնական վարչապետի պաշտոնից հրաժարական չի տա։ Նա նույնիսկ ընտրություններով է պարտվում հրաժարական չի տալի, ոնց է պատկերացնել, որ նա սովորական պայմաններում ուղղակի գա մարդկային գիտակցության, հասկանա թե ինքը ինչ ավերածություններ ա բերել, ինչ դժբախտություն ա բերել եւ ինչ ա բերելու հրաժարական տա տեղը զիջի բանիմաց մարդկանց, որպիսի փրկվի մեր պետությունը։ Նա Ադրբեջանը թուրքական ռեժիմին ծառայող դավաճան, ճշնամին ա հայ ժողովրդի։ Նա մինչեւ հայ ժողովրդին չոչնչացնի, մինչեւ մեր պետականությունը չկործանի, իր խաղաղություն գոյություն չունի։ Եվ դա իր նպատակն է, որովհետև միայն այդ դեպքում է ինքը ազատվելու պատասխանատվությունից։ Իր կյանքի փրկությունը, իր ֆիզիկական, կենսաբանական կյանքի փրկությունը կապված է մեր բոլորի մահվան եւ այս պետության կործանման հետ։ Եվ ինքն էլ ուզում է փրկի իր կեղտոտ կյանքը։ Մեր լուսավոր մարդկանց, քաղաքացիների կյանքի հաշվին, որոնցից մեկի հոգեհանգիստը այսօր տեղի ունեցել Եղեգնաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու։ Քրեական հետապնդումը պետք է իրականացնեն իրավապահ մարմինները, դա գործնականում այսօր անհնար է, որովհետև չնայած բոլոր իրավապահ մարմինների, այդ թվում ոստիկանության, ԱԱՍ-ի զինված ուժերի միջին օղակներում կան բանիմաց իրավիճակը հասկացող մարդիկ, բայց այդ մարմինների վերնախավը, այդ թվում դատախազության վերնախավը հանցախմբի մասը կազմում, այսինքն Չի կարելի ակնկալել, որ Նիկոլ Փաշինյանի օգնական Աննա Վարդապետյանը, որը առանց արժանիքների դարձել է գլխավոր դատախազ, պետքա
որոշում կայացնի Նիկոլ Փաշինյանի քրեական վարույթ նախաձեռնել եւ նրան մեղադրանք առաջադրել ու ձերբակալ են տանեն կալանքի դա ու այնքան հավանական չի որ կարելի է նույնիսկ բացառել համաժողովրդական անհնազանդությունը դա լրիվ հնարավոր է դա լրիվ հնարավոր է որովհետեւ հասարակության գերակշիռ մասը գիտակցում է այլևս թե ինչա տեղի ունեցել նույնիսկ այն մարդիկ ովքեր ժամանակին աջակցել են Նիկոլ Փաշինյանին ասենք նույնիսկ այսօրվա ֆորմալ ընդդիմության խորհրդարանական ընդդիմության քաղաքական ուժերի մեծ մասը 18 թվին աջակցել են Նիկոլ Փաշինյանին որոշները դաշինք են կազմել նրա հետ շատ շատ քաղաքացիներ են աջակցել բայց հետ են քաշել զանգակ շարժման հիմիկվա անդամները նրանք 18 թվի իրադարձությունների ամենաակտիվ դերակատարներն են եղել այսինքն Նիկոլ Փաշինյանի քաղաքական աջակցություն, հանրային աջակցություն, այլևս չունի։ Նրա շուրջը մնացել է ընդամենը հանցախմբի փոքրաթիվ մարդիկ, մեծամասնությունը դեմ են։ Բայց հնարավոր չի լինում այդ համաժողովրդական շարժմանը լիցք հաղորդել միայն ու միայն այս երրորդ կետի բացակայության պատճառով, քաղաքական օրակարգի բացակայության պատճառով։ Այսինքն մարդկանց փողոց դուրս չի հանում անորոշությունը։ Մարդիկ չգիտեն, որ իրենք դուրս գան փողոց, իրենք ինչ գործողություն պիտի անեն։ Իրենցից քաղաքական առաջնորդները, քաղաքական ուժերը ինչ են ակնկալում, որ իրենց ներկայությամբ, իրենց գործողություններով իրեն դրանք նպաստեն։ Ասում են, լավ, գանք հանրահավաքի, որ ինչ անենք, ձեր ելույթները լսենք ու գնանք, դա հետաքրքիր չի, այլևս հետաքրքիր չի։ Եթե պետք է ինչ-որ ապստամբության գործողություններ լինեն, որևէ մեկը դեռ չի ասել, որ ինքը պատրաստ է նման քաղաքական պրոցեսի, որի դրսևորումը դա պետք է լինի։ Ուրեմն նշանակում է, որ միակ ու միակ այս պահին անխուսափելի միջոցը դառնում է Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին թողնում ենք մի կողմ, Մոռանում ենք նրա գոյության մասին եւ նրան իշխանությունից հեռացնելու իր կամքից անկախ միջոցների վրա ենք փորձում աշխատել։ Իսկ դա կարա լինի միայն անվստահություն հայտնելու միջոցով։ Եվ այսօր ինքը ընդդիմությանը փաստացի Ալավերդի համայնքի օրինակով ուսումնական վարժանք կազմակերպեց։ Ասում եմ, տեսնում եք ո՞նց են անում։ Տարին լրացել է, ընդամենը 1 տարի։ Մյուս պատգամավորները, ովքեր հնարավորություն են ավականուն անդամ, նախաձեռնում են անվստահության գործընթաց, գնում ես գործող քաղաքապետի թիմակիցներից մի քանիսին ճշումների միջոցով բերում ես քո կողմը, ֆիզիկական կամ այլ տեսակի ճշում ես գործադրում մյուսների վրա, չես թողնում մտնեն շենք, այն մյուսներով, ովքեր շենքում են, որոշում են կայացնում մի քանի վարկյան, քաղաքապետը փոխվել է։ Նույնը կարա լինի ազգային ժողով։ Այսօր ինքը Ալավերդիում ցույց տվեց, թե մեր ընդդիմությունը, մենք բոլորը ժողովրդով ինչ պիտի անենք համապետական մակարդակում։ Այսինքն գործող քաղաքապետը մնացել է դրսում կանգնած, մեկ էլ իրան լուր տվեցին, որ ինքը այլևս քաղաքապետ չի, քաղաքապետը ընտրվել ուրիշ է։ Նույնքեր պիտի Նիկոլ Փաշինյանը իր աշխատասենյակում նստած լսի, որ ազգային ժողովը ընտրել է նոր վարչապետ, եւ դա արդեն ինքը չի։ Վերջ, իշխանությունը փոխվում է։ Հիմա ինչի ազգային ժողովի մեր պատգամավորները չեն սկսում անվստահություն հայտնելու գործընթաց։ Այդ հարցը թե իրանց այդ անհատական շփումներով, թե հանրային տիրույթում շատ է քննարկվել։ Ես այդ հարցը բազմաթիվ անգամներ բարձրացնում եմ, բարձրաձայնում եմ, երբեմն այդ իմ խոսույթ, իմ ձևակերպումները շատ տհաճ է իրենց, որովհետև ես մարդկանորեն էլ հասկանում եմ, թե ինչքան տհաճ է մեր ընդդիմադիր պատգամավորներին լսել, որ իրենք անվստահություն չհայտնելով փաստացի վստահություն են հայտնում Նիկոլ Փաշինյանին։ Դա իրականում տենց է, բայց դա շատ տհաճ իրականություն է, որի մեջ իրենք հայտնվել են։ Եվ իրենք այդ տհաճ իրականությունից ազատվելու քաղաքական որոշումը պետք է մի օր կայացնեն։ Որոնք են բացատրությունները։ Ասում են, որ ԿՊ-ն մեծամասնությունը, հետևաբար ինչ նախաձեռնություններ մենք որ տանենք,
Նրանք այդ նախաձեռնությունը մերժելու են։ Նա խնդրեմ, հայակվե։ Նույնիսկ 58,000 մարդ նախաձեռնեցին, փորձեցին սրանց համոզել, դիտակից, մարդիկ ընդամենը։ Ալխաս, արփի, չգիտեմ, ալխաս, վալխաս, ջալխաս քվեարկեցին ու չանցա, վերջ։ Ինչ ուզում ես արա, ինչ հիմնավորումներ ուզում ես ըղի, ինչ կարևոր մարդկանցով ուզում ես արա։ Գլխականակ են, մեծամասնություն դրանով այդ որոշումը կայացնում են։ Դա օբյեկտիվորեն տենց է։ Բայց այդ օբյեկտիվ ու իրականության հետ մենք ոչ թե պետքա հաշտվենք, այլ այդ օբյեկտիվ իրականությունը մենք պետք է փոխենք։ Պատկերացրեք, եթե մեր այս ընդդիմությամբ մտածեր Նիկոլ Փաշինյանը 2018 թվին։ Բնականաբար ինքը չպիտի առաջադրվեր վարչապետի տեխնացու։ Կասեր, դե հանրապետականը մեծամասնությունն է խորհրդանում և կոալիցիային դաշնակցության ու ԲՀԿ-ի հետ։ Ինչ իմաստ ունի առաջադրվել վարչապետի տեխնացու։ Մեկը իրենք չեն ընտրի։ Բայց ո՞նց ընտրեցին։ Ընտրեցին համաժողովրդական ճնշման ազդեցության տակ։ Իսկ այդ համաժողովրդական ճնշումը երբ առաջացավ, երբ որ սկսեց ինքը նախաձեռնեց համարձակություն ունեցավ իրականացնելու քաղաքական պրոցես։ Հիմա նույնը հիմա պետք է լինի։ Ինքը ո՞նց է կելա, այտենց էլ պետք է իրան վռնդել նույն ձևով։ Այսինքն համաժողովրդական ուժ կգեներացվի, եթե լինի վարչապետի միասնական տեխնացու։ Ասում են, որ ԿՊ-ում չեն գտնվի պատգամավորներ, որոնք կմիանան նախաձեռնությանը։ Իսկ ով ասում չեն գտնվի։ Տեսեք, օրինակ, երբ որ Հռոմի ստատուտն էր վավերացվում, պարզվեց, որ մի քանիսը, առնվազն մի 10 պատգամավոր վախեցան կողմ քվեարկել։ Փախան, նիստերի չեկան են թոր ընդհանրապես, սուտ մեռուկ, մի տան հիվանդ են, ստեղ չեն, եկան նիստերի դալիճում, գրանցվեցին, բայց դալիճից դուրս եկան, ասի քվեարկության պահին չհասցրեցին գանք դալիճ քվեարկության մասնակցեն, որտեղ վախեցան։ Շնորհակ մեր մարդիկ նաև վախենում են։ ԿՊ-ում կա 71 պատգամավոր, որից 45-ին մեկ նույնիսկ չեն ճանաչում։ Տեսեք, մի քանիսի անուն այսօր տվեցի, չէ՞, հանձնաժողովի անդամների։ Լիլիթ Մինասյան, հա՞։ Ասենք, այտենց Լիլիթ Մինասյաններ, գիտեք ինչքան կան, դե 45, որոնք անտեր անտիրական մարդիկ են, հասկանում եք, իրանցից ոչինչ չեն ներկայացնում, ոչ հեղինակություն են, ոչ ազդեցություն ունեն, ոչ կշիռ ունեն։ Ձերյակերի պես ամեն ամիս իրանց հաշվի վրա փող են ստում, ոչ օրենքի նախագծի հեղինակ են, ոչ ազգային ժողովում ելույթներ են ունենում, ոչ քննարկումների են մասնակցում, ոչ հարցազրույցների են գնում, ոչ մի բան։ Այդ մարդիկ մեր ուշադրությունից դուրս են մնացել։ Այնինչ պետք է լինի ճիշտ հակառակը։ Մենք պետք է Նիկոլին թողնենք, զբաղվենք դրանցով։ Իսկ դրանցից մեզ հետաքրքիր ընդամենը 20 հոգի։ Այսինքն, եթե այդ 71-ից 20-ը, որը որ նորմատիվային ցուցանիշ է, չէ՞, ասենք օրինակ, ես բանում եմ, էլի, կարող է մի քիչ գրեյք լինի համեմատությունը, բայց կա դες բան, ասենք օրինակ, թռչնաբուծության զբաղվող մարդիկ գիտեն, որ եթե իրանք ունեն այսքան 1000 թռչուն, այսքան 100-ի անկումը, դա նորմատիվային է։ Այսինքն կորուստը տարբեր պատճառներով դա կոչվում է նորմատիվային կորուստ։ Հիմա 71-ի մեջ 20 հոգու վերափոխումը դեպի իրենց լիազորությունների կատարման դաշտ բերելը, դա նորմատիվային ցուցանիշ է, որին հասնել հնարավոր է միայն աշխատանքի և քաղաքական պայքարի արդյունքում։ Իրականում ես ձեզ ասեմ, մեր ընդդիմությունը, որ ասում է, պրոբլեմը դրանում է, որ մենք ԿՊ-ում չենք ունենալու վստահություն, իմ խորին համոզմամբ դա չի պրոբլեմը։ Պրոբլեմը դա է, որ անվստահության գործընթաց սկսելու համար պետք է ունենալ վարչապետի թեկնածու։ Եվ այն մարդիկ, ովքեր պետք է այդ գործընթացը սկսեն, իսկ այդ գործընթացը կարող են սկսել միայն ու միայն ազգային ժողովի պատգամավորները։ Այսինքն դա պետք է լինի կամ Հայաստան դաշինքը, կամ պատիվ ունեմ դաշինքը։ Բնականաբար Հայաստան դաշինքը պատկերացնում է, որ եթե այդ գործընթացը լինի, վարչապետի թեկնածուն պետք է լինի իրենց համար նախընտրելի մարդ, իրենց ազդեցության դաշտում, իրենց վերահսկողության տիրույթում, բայց հասկանում են, որ այդպիսի մարդ, եթե առաջադրեն իրենց թիմից, նրա շուրջ հնարավոր չի ապահովել հանրային կոնսոլիդացիա,
Հնարավոր չի համախմբում ապահովել եւ հաջողության հասնել, ուստի չեն անում դա։ Նույն վիճակը տիրում է մյուս խմբակցությունում, որը առհասարակ թվով ավելի փոքր է եւ իր կշիռն ազդեցությունը շատ ավելի եւ ցանկացած մինչեւ հիմա իրականացված գործընթացում պատիվ ունեմ է սեփական նախաձեռնություններ գրեթե չի ցուցաբերում եւ սպասում է Հայաստան Դաշինքի դիրքորոշումներին։ Հայաստան Դաշինքն էլ չի ձևավորում այդ դիրքորոշումը, որովհետեւ իր թիմում չի կարողանում գտնել իրենց կարծիքով հանրային վստահություն, կոնսոլիդացիա ապահովող տեխնացու, ուրիշ տեխնացուի անունը չեն ուզում լսեն։ Ու վերջ, գործընթացը կանգնում է։ Գործընթացը կանգնում է մեզ համար, պետության համար։ Բայց այդ գործընթացի կանգնելու հետևանքը այն է, որ Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության ղեկին։ Իսկ Նիկոլ Փաշինյանը իշխանության ղեկին մնալու հետևանքը դա պետականության կորուստն է։ Ես այս մասին դեռևս խոսել եմ 2022 թվականի օգոստոսի 23-ից։ Եվ եթե դա տեղ ունենար օգոստոսի 23-ին, չէ՞ ստորագրվի հոկտեմբերի 6-ը։ Չներ հոկտեմբերի 6-ը, չեն լինի Արցախի շրջափակումը, չեն լինի հսկի ճանցագրային կետը Հակարի կամրջի վրա, չեն լինի սեպտեմբերի 19-ին ներխուժումը, չեն լինի Արցախի հայաթափումն ու հանձնում Ադրբեջանին։ Հիմա մենք նոր մարտահրավերների առաջ ենք, որպեսզի դա կանգնեցնենք, պետք է սկսենք մեր պայքարի նոր փուլը, որի հիմքը պետք է դրվի անվստահության գործընթաց հայտնելով։ Ինչպես եմ ես դա պատկերացնում։ Քանի որ այս պահին որևէ հասարակական քաղաքական գործիչ չկա, փաստացի է դա, որը անվերապահ հեղինակություն է վայելում հասարակության մեջ, չկա մեր հասարակության մեջ այս պահին մի անուն ազգանուն, մի անհատ, մի մարդ, լինի դա գործող քաղաքական գործիչ, լինի դա հասարակական գործիչ, ինչ որ մի հեղինակավոր, չգիտեմ, գրող, մտավորական, հոգևորական, որևէ մեկը, որը անվերապահ հեղինակություն վայելի հասարակության մեջ եւ որի շուրջ կարելի է համախմբվել, ուրեմն նա նշանակում է, որ պետք է մենք բոլորս մեր պահանջները, ամբիցիաները, բոլոր տեսակի նկարտումները, տարբեր քաղաքական շահերը, բոլորը դնեն մի կողմ, պայմանական առաջադրեն մի տեխնացուի, բոլորն այդ պահին աջակցություն ցուցաբերեն այդ տեխնացուին, բոլորս համախմբվենք նրա շուրջ, օգտագործենք նրա հանգամանքը Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու համար, նոր դրանից հետո երբ որ կձևավորվի քաղաքական դաշտ, մենք ազատված կլինենք այս ճշտամական հանցավոր ռեժիմից, այդ ժամանակ արդեն ամեն մարդ իր նախասիրություններով, իր քաղաքական պատկերացումներով կկատարի իր ընտրությունը, դրանով կձևավորվի նոր իշխանությունը։ Այս պահին մենք իշխանություն ձևավորելու մասին չպետք է մտածենք։ Այս պահին մենք պետք է մտածենք միայն այս հանցախմբին իշխանությունից հեռացնելու մասին։ Իմ առաջարկը այն է, որ շատ կոնկրետ եմ ես ասում, որ այսօր սկսվի անվստահության գործընթաց եւ վարչապետի տեխնացու առաջադրվի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Հրանտ Բագրատյանը վերջերս ինքը չի հրաժարվել այդ առաքելությունը ստանձնելու պատասխանատվությունից։ Այսինքն, մեր միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժման ակցիաներից մեկի ժամանակ հարցազրույց էր տվել եւ չեր բացառել իր տեխնացության քննարկումը, այդպես քննարկում չի եղել։ Այդ չեր հրաժարվել, ասել էր, որ ինքը չի հրաժարվի, եթե իրեն առաջադրեն այդ պաշտոնը։ Վարչապետը այս պահին կարևոր չի։ Նա չի գալի պետությունը ղեկավարելու։ Բոլոր այն մյուս մարդիկ, ովքեր որ ունեն այս կամ այն ձևի հավակնություններ, այդ թվում քաղաքական ուժերը, նրանք պետք է հիշեն, որ մեր կառավարությունում, կառավարության կառուցվածքի եւ գործունեության կարգի մասին օրենքում կա ոչ միայն վարչապետի հաստիկ պաշտոն, այլ նաեւ 3 փող վարչապետերի եւ 12 նախարարների։ Էլ չեմ ասում ուժային կառույցների ղեկավարներ, որոնք նախարարներ չեն։ Էլ չեմ ասում, որ կառավարության առընթեր մարմիններ, բազմաթիվ, այսինքն բոլոր քաղաքական հասարակական ուժերը պետք է ներգրաված լինեն այս այլընտրանքային ժամանակավոր հակաճգնաժամային թիմում, կառավարության կազմում։
Ես նույնիսկ մի առաջարկ ունեմ, որ քաղաքական ուժերը տարբեր կերպ են վերաբերվում։ Որ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ դրա մեջ արդարության բաղադրիչ կա, որ բոլոր այն գործիչները, անհատները, ովքեր կընդգրկվեն հակաճգնաժամային կառավարության կազմում, այս կառավարության կազմում, նրանք հաջորդ ընտրություններին պետք է հիմիկվանից հայտարարեն, որ չեն մասնակցելու որպես պատգամավորի թեկնածու։ Այսինքն իրենք պետք է ասեն, որ իրենք իշխանության չեն ձգտում, իրենք չեն գալիս իշխանություն վերցնելու, իրենք գալիս են թշնամուն, հրեշին, վտանգին, սպառնալիքին իշխանությունից հեռացնելու, որևէ հավակնություններ չունենալով։ Ի վերջո այդ մարդիկ ցանկացած իրավիճակում կարող են ապրել եւ ամենևին պարտադիր չի ունենալ հասարակության մեջ բարձր դիրք։ Դամենը պետք է ունենալ պետություն եւ երկիր դրանում ապրելու համար։ Այ օրինակ ես հիմա չեմ ուզում ասեմ, թե կոնկրետ անուններ, թե ուրիշ ովքեր կարող են լինել, բայց այդպիսի մարդկանց թվականակը, ովքեր կարող են ընդգրկվել նաև ժամանակավոր կառավարության կազմում, ես չեմ ասում, որովհետև նրանցից որևէ մեկի հետ չեմ խոսել, չեմ խորհրդակցել, Հրանտ Բագրատյանի անունը վստահ տալիս եմ, որովհետև ինքն էլ է ասել, որ ինքը պատրաստ է այդ առաքելությունը ստանձնելու, բայց եթե ասենք Հրանտ Բագրատյանի փոխարեն լինի, ենթադրենք Արման Թաթոյանը, ենթադրենք կամ ենթադրենք Հայաստան Դաշինքից մի ուրիշ պատգամավոր, ես որևէ խնդիր չեմ տեսնում, կամ պատիվ ունեմ Դաշինքից որևէ պատգամավոր, նորից եմ ասում, ցանկացած մարդու կարելի է գովալ փառաբանել, ցանկացած մարդու կարելի է քննադատել, որին որ առաջադրեն, որին, ես ինքս հիմիկվանից պաշտոնապես հայտարարում եմ, ում որ առաջադրեն վարչապետի թեկնածու, ես հիմիկվանից հայտարարում եմ, որ ես իմ անվերապահ աջակցությունն եմ հայտնում այդ թեկնածուին, անվերապահ, ու բոլորը պետք է դա այդպես անեն, բոլորս պետք է ամեն ինչ դնենք մի կողմ, համախմբենք այդ թեկնածուի շուրջ ու գնանք հանրային համաժողովրդական անհնազանդության, համաժողովրդական պայքարի։ Ես վստահ եմ, որ այդ դեպքում ամեն ինչ ձևավորվելու է, ժամանակավոր հակաճգնաժամային կառավարությունը կլինի նաև այն կոլեգիալ մարմինը, որը կկայացնի եւ շարժումը ղեկավարելու որոշ, այսինքն մեզ պետք չի հիմա ստեղծել ազգային կոմիտե, դիմա, ոչ մի բան, այն մարդիկ, որոնց անունները պետք է հրապարակվեն, ոչ միայն վարչապետի հավանական թեկնածուի, որով սկսում անվստահության գործընթացը, այլ հակաճգնաժամային կառավարության ամբողջ կազմը պետք է հրապարակվի, մարդիկ պետք է իրաց համար շատ որոշակի լինի, թե իրանք ում են այս պահին ցուցաբերում իրենց աջակցությունը։ Եվ այդ 20 հոգանոց հակաճգնաժամային ապագա կառավարությունը պետք է լինի համաժողովրդական շարժումը ղեկավարող, առաջնորդող քաղաքական ուժը։ Եվ մարդիկ դա պետք է տեսնեն ու դրա որոշումները կատարեն անվերապահորեն։ Այսինքն մենք Նիկոլ Փաշինյանին դնում ենք մի կողմ, մեր թիրախում են քաղաքական պայքարի դառնում այդ 71 պատգամավորները։ Նրանք էլ իրենց գորշ մթության, լռության մեջ չպետք է մնան։ Նրանք չպետք է ապրեն իրենց հանգիստ, կոմֆորտ կյանքը, հիպոտեկով ստացած բնակարանները, նոր առած ավտոն, բարձր աշխատավարձը, ու իրանց մասին ոչ մեկ չի խոսում, իրանք ոչինչ չեն անում, փողը նստում է իրանց հաշվին։ Այդ կոմֆորտից իրենք պետք է դուրս գան։ Մենք Նիկոլին թողնում ենք մի կողմ, գնում ենք նրանց հետևից։ Նրանք ապրում են սովորական մարդկանց նման, փողոցում տենաս չես ճանաչի։ Նրանցից օրինակ 3 պատգամավոր ես հիմա որ սովորում մեր խմբից են, նրանցից 2-ին ես 3 շաբաթ նույն լսարանում ամեն օր դասի գնալու հետո չեմ իմացել, որ դրանք պատգամավոր են, հասկանում եք, տես մարդիկ են, դրանք կան, գոյություն ունեն, նրանց հետ պետք է աշխատել, նրանց բոլորի կերպարները պետք է հանրայնացնել, նրանց բոլորի ընտանիքների հարազատներին պետք է ասել, որ իրենց բարեկամը դավաճանը, որ իրանց սպառնումը դաժան ճակատագիր, իրանց օրենքով պատիժ է իրանց հասնում պետական դավաճանության համար, ինչը որ հիմա իրանք իրականացնում են։ Իրենք հանգիստ չպիտի այսօրվա հայակվեն, դեմ քվյարկեն ու գնան հանգիստ, իրանք գիտեք այսօր հանգիստ գնացել են իրանց տները, չի կարա տենց բան լինի, չի կարա մի մարդու, մի մարդկային արժեք չունեցող մարդը
58000 արժեքավոր մարդու կարծիքին ուղղակի sense կեղտոտ ուժային ձևով գխականակի սկզբունքով մենա դեմ քվյարկի ու հանգիստ գնա տուն, չի կար, չի կարի նման բան թույլ տալ, նրանք այդ իրանց կոմֆորտից պետքա դրանց հանել բոլորին անխտիր, իրենք իրենց ապագայի վտանգը պետքա զգան, իսկ իրենք այդ վտանգը երբ որ զգում են, գիտեք ոնց են վախենում. Հլը մի հատ հիշեք ուր էին իրանք 2022 թվի սեպտեմբերի 14-ին, երբ որ 50000 մարդ էր հավաքվել Բաղրամյան փողոցում, հեռախոսներն անջատում, փախնում, կորում են, հետո են հավաքում, խսում են, ղժղժալ, ծծծվա, ճղճղալ, հենց սեպտեմբերի 19-ին 30000 մարդ հավաքվեց Հանրապետության հրապարակում, մանգաս չես գտի դրանց, նրանք շատ վախկոտ են, որովհետև ոչինչ չունեն, ոչ հեղինակություն են, ոչ ազդեցություն ունեն. Եվ նրանցից ընդամենը 20 հոգին է մեզ հետաքրքիր, որ Նիկոլ Փաշինյանը իր կառավարական ամառոնուցից YouTube-ում այսպես ուղիղ եթերով նստի նայի, թե տեսնի ոնց են իրեն իշխանությունից հեռացնում. Եվ դա լրիվ հնարավոր է, դա լրիվ իրատեսական է, իսկ ինչ պետք է անի նոր ձևավորող կառավարությունը Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելուց հետո. Եթե մարդկանց հետաքրքրում է, թե որոնք են այն քայլերը, որոնք կարող են այս իրավիճակը փրկել, ապա դրանք շատ հստակ են եւ որոշակի. Նոր ձևավորված կառավարությունը, որը կարող է ձևավորել ընդամենը 15 րոպեում, այսինքն եթե վարչապետը ընտրվելա, մեր սահմանադրությամբ նախագահ քննարկելու իրավունք չունի, նույն պահին պետք է ստորագրի հրամանագիր. Նույն պահին ստորագրելուց հետո վարչապետը կարա 5 րոպե հետո ներկայացնի թեկնածուներ կառավարության անդամների նշանակման։ Նախագահան 5 րոպե հետո կարա ստորագրի, այսինքն 15 րոպե հետո, այսինքն ինչ որ ասում եմ, որևէ չափազանցված ցույց չկա, 15 րոպե հետո կառավարության բոլոր 16 անդամները արդեն նշանակված կլինեն, 15 անդամները, բոլորը, 15 թե 16, վարչապետն էլ 16, նոր ձևավորված կառավարությունը անմիջապես երկրում հայտարարում է ռազմական դրություն։ Ռազմական դրություն չի նշանակում պատերազմ, ռազմական դրություն մեր երկրում սահմանադրությամբ ասում է հայտարարվում է ոչ միայն երկրի տարածք ներխուժման դեպքում, այլև դրա սպառնալիքի։ Մենք այսօր ունենք և ներխուժման փաստը, որ թշնամին գտնվում է մեր երկրի տարածքում, և կա նոր ներխուժման վտանգ։ Անմիջապես պետք է հայտարարվի երկրում ռազմական դրություն։ Ռազմական դրություն նշանակում է, որ երկրի ամեն մի լուման, ամեն մի դրամը, ամեն մի ռեսուրսը, տրանսպորտային միջոցները, հացի գործարանները, սննդամթերք արտադրող ներմուծող ընկերությունները բոլորը անցնում են ըստ պլանի գործողությունների։ Երկիրը մոբիլիզացնում է իր ամբողջ ուժը իր երկիրը պաշտպանելու համար։ Մենք ի վիճակի ենք պաշտպանելու մեր երկիրը։ Մենք ունենք անգամ 44 օրյա պատերազմից հետո, անգամ այդ 6.5 միլիարդ դոլարի զենքը վնասելուց և ճշնամուն հանձնելուց հետո, որ արել է այս հանցավոր իշխանությունը, դեռևս հայկական բանակը և հայ ժողովուրդը ի վիճակի է պաշտպանի իր ընդամենը մի քանի 100 կիլոմետր սահմանը։ Դրա համար պետք է ուժերի գեր մոբիլիզացիա, որը ռազմական դրություն հայտարարելու ժամանակ իրագործվում է անմիջապես, պլաններ գոյություն ունեն խաղաղ պայմաններից ռազմական դրության անցնելու, և բոլոր պետական մարմինները, համայնքները, ռազմական հատուկ առաջադրանք ունեցող կազմակերպություններ, այդ թվում մասնավոր, անցնում են ըստ պլանի գործողությունների, բարձրացվում է երկրի դիմադրողականությունը։ Ուրեմն շտաբ հրավիրվում է Հայաստանի նոր կառավարության կողմից հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, հավաքական անվտանգության խորհրդի արտահերթ նիստ։ Դա կարա լինի առցանց ձևաչափում, ինչպես եղավ Ղազախստանի դիմումի պարագայում։ ՀԱՊԿ-ը դեռևս 2022 թվականի հոկտեմբերի 28-ից և լրամշակված նոյեմբերի 23-ի դրությամբ արդեն ունի պատրաստ Հայաստանին ռազմական, դիվանագիտական
Եվ խաղաղապահ առաքելությամբ աջակցություն տրամադրելու պատրաստի փաթեթ, որին դեմ է քվեարկել միայն Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն այդ փաթեթը այլևս լրացուցիչ քննարկման եւ համաձայնեցման կարիք չունի, որովհետեւ հապկի անդամ բոլոր ղեկավարները բացի Նիկոլ Փաշինյանից դրան կողմ են եղել։ Այդ օգնությունը պետք է անմիջապես հաստատվի եւ կարող է 3 օրվա 3 օր ժամանակա թերևս անհրաժեշտ լինելու, որպիսի հապկ խաղապահ զորամիավորումները տեղակայվեն հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով, հայ-թուրքական սահմանի ողջ երկայնքով որպես լրացուցիչ ուժեր սահմանային կանգնած հայ եւ ռուս սահմանապահ ծառայությունների հետ միասին, որոնք լինելու են Հայաստանի վրա նոր ռազմական ագրեսիան չեզոք հասնելու էական հանգամանք։ Եվ դրա հետ միասին Հայաստանը պետք է նաև պաշտոնապես դիմի Ռուսաստանին երկկողմ փոխադարձ օգնության պայմանագրի շրջանակում ռազմական աջակցություն ստանալու նպատակով։ Այդ աջակցությունը ստանալուն մեզ պետք է մոտարապես 2 ժամ ժամանակ, որովհետև միայն Հայաստանում տեղակայված ռուսական զորամիավորումների անձնակազմի քանակը եւ սպառազինությունները բավարար են սկզբնական շրջանում ակնկալվող ռազմական աջակցությունը ստանալու մեր զինված ուժերի հետ միասին եւ երկրի վրա նոր ներխուժման բոլոր հնարավոր ռիսկերը չեզոք հասնելու համար։ Ինչ խաղաղության լոլոններ պայմանագրեր, որոնց ամեն օր մարդիկ են զոհվում։ Խաղաղությունը ապահովելու է ռազմական ագրեսիայի վտանգները չեզոք հասնելու միջոցով։ Ինչի հնարավորություններ ունի եւ Հայաստանի զինված ուժերը, եւ երկկողմ ու հապ շրջանակներում մեր գոյություն ունեցող պայմանագրերը եւ իրավահարաբերությունները։ Ուրեմն կար ժամանակահատվածում պետք է կազմակերպվեն հայ-ռուսական համատեղ զորավարժություններ Սյունիքի մարզի տարածքում։ Այս պահին էլ հիմա Սիսիանում տեղակայված են ռուսական 102 ռազմաբազայի ուժեր։ Նրանց տեղակայման վայրում պետք է կազմակերպվեն հայ-ռուսական զորավարժություններ, որոնց դիտորդի կարգավիճակով կամ ոչ մարտական ստորաբաժանումների մասնակցությամբ պետք է հրավիրել նաև Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Այսինքն Իրանը կարող է այդ զորավարժությունների մասնակցի կամ որպես դիտորդ, կամ ոչ մարտական ստորաբաժանումներով, ասենք օրինակ ռազմաբժշկական ծառայությունների ապահովման միջոցով, բայց այդ 3 երկրների դրոշով Սյունիքում պետք է կազմակերպվեն համատեղ զորավարժություններ։ Սրանք կլինեն ադրբեջանա-թուրքական ագրեսիան կանխելու շատ էական միջոցներ։ Պետք է անհապաղ մեկ որոշմամբ, մեկ համաներում կկոչվի դա, մեկ ներում կկոչվի դա, ինչ կկոչվի։ Պետք է կարճվեն բոլոր քրեական գործերը, որոնցով անցնում է որևէ զինվորական։ Այս պահին հազարավոր քրեական գործեր կան։ Մեր բանակի գրեթե ողջ միջին բարձր սպայական անձնակազմը տարբեր քրեական գործերով ունի տարբեր դատավարական կարգավիճակ՝ մեղադրյալից մինչև ՎԿ։ Անմիսիա պետք է արվի համաներում բոլոր քրեական գործերը շպրտվում են մի կողմ, բոլոր զինվորականներին ազատվում են այդ շինծու, կեղտոտ, անիմաստ քրեական հետապնդումներից, բարձրացվում է նրանց մարտական ոգին, տրամադրությունը եւ բոլորը ուղվում են, բոլորի կարողությունները ուղվում են մարտական խնդիրների, մարտական առաջադրանքների կատարմանը։ Պահեստազորից հետ են կանչվում բոլոր այն փորձառու զինվորականները, հրամանատարները, գնդապետները, գեներալները, որոնք հիմա նստած են բանտերում, որոնք հիմա ազատված են անհիմն պատճառով ծառայությունից, երիտասարդ մարտունակ բազմաթիվ գեներալներ ու գնդապետեր կան այսօր պահեստազորում, որոնց կարողությունները չի օգտագործում, նրանք մարտական ուղի անցած, տարբեր ռազմաուսումնական հաստատություններում կրթություն ստացած, զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում պաշտոններ զբաղեցրած, մարտական խնդիրներ լուծած զորահրամանատարներ են, որոնք շինծու պատճառներով հատուկ դիտավորյալ հեռու են պահվում բանակից։ Նրանք բոլորը պետք է մեկ որոշմամբ կանչվեն բանակ
Նրանց բոլորը պետք է նշանակվեն համապատասխան պաշտոնների ըստ իրենց կարողությունների, ըստ իրենց փորձառության եւ բոլորի ուժը պետք է ներդրվի հայրենիքի սահմանների պաշտպանությանը, մեր երկրի պաշտպանակության բարձրացմանը։ Պետք է ուրեմն հանդես գալ հայտարարությամբ Ադրբեջանին դատապարտելով մեղադրելով Նիկոլ Փաշինյանի հետ միասին այն ռազմական հանցագործությունների մեջ, որը նրանք իրականացրել են 2020-թվականի 44-օրյա պատերազմի շրջանակներում։ Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը ռազմական հանցագործներ են։ Նիկոլ Փաշինյանը հիմա չի կարող մեղադրել Իլհամ Ալիևին, որովհետեւ ինքը նրա հանցակիցն է։ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելուց հետո Հայաստանի նոր իշխանությունները, որոնք մաս չեն կազմել այդ ադրբեջանա-թուրքական ռեժիմին եւ պայմանավորվածություններին, պետք է դատապարտեն Ադրբեջանին, նրա գործողությունները ռազմական ճանապարով խախտելով խաղաղության խաղաղ բանակցություններ վարելու միջազգային պարտավորությունները, որ Ադրբեջանը ստանձնել է Եվրոպայի խորհրդին անդամակցելիս, որ Ադրբեջանը ստանձնել է ԵԱԿ Միսկի շրջանակներում, որ Ադրբեջանը ստանձնել է համանախագահող 3 պետությունների այն ողջ միջազգային հանրության առաջ այդ պարտավորությունները խախտելու եւ դրա հետևանքով մարդկային հսկայական զոհեր պատճառելու, այդ թվում եւ Ադրբեջանի քաղաքացիների եւ զինծառայողների մահվան պատճառը Իլհամ Ալիևն եւ Նիկոլ Փաշինյանը, մեր քաղաքացիներին հազարավորների մահվան, 100 հազարավոր մարդու սեփականության զրկման, փախստական դառնալու, ցեղասպանության ողջ պատասխանատվությունը պետք է կրի նաև Ադրբեջանի ղեկավարությունը։ Հետևաբար պետք է վերադառնալ կոչանել միջազգային հանրությանը, վերադառնալ նախապատերազմյան բանակցային ռեժիմին, այն ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում, որը պաշտոնական իմաստով չի լուծարվել։ Այդ Միսկի խմբի համանախագահությունը այս պահին ֆունկցիոնալ նշանակություն չունի, միայն այն պատճառով, որ Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը չեն ուզում տեսնել դրա ֆունկցիոնալ իմաստը եւ նշանակությունը։ Հայաստանը պետք է հրաժարվի արդեն փաստացի գոյություն չունեցող նոյեմբերի 9-ի պայմանավորվածություններից, հունվարի 11-ի, նոյեմբերի 26-ի Եռակողմ հայտարարություններից, ինչպես նաև, որը ամենակարևորն է, 2022 թվականի հոկտեմբերի 6-ի եւ 2023 թվականի հոկտեմբերի 5-ի համապատասխանաբար Պրահայի եւ Գրանադայի հայտարարություններից եւ այդ հայտարարություններից բխող Հայաստանի արդեն նախկին իշխանությունների Նիկոլ Փաշինյանի անմիտ հայտարարություններից Արցախ Ադրբեջանում ճանաչելու ապազգային անօրինական գործելաոճից։ Պետք է դադարեցվեն առհասարակ Եվրամիության հովանու ներքո իրականացվող բոլոր բանակցությունները, բանակցային միջնորդական միակ առաքելությունը պետք է իրականացնի ԵԱԿ Միսկի համանախագահությունը, Ռուսաստանի Դաշնությունը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները։ Իշխող վարչակ խմբի ճակատագրի իմաստով իշխանափոխության հետո ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա մերձավոր թիմի հիմնական քաղաքական որոշումները կայացած այս հանցախմբի պարագլուխները անմիջապես պետք է ձերբակալվեն, անմիջապես նրանք պետք է կալանավորվեն եւ հետագայում կրեն իրենց պատիժը այն քրական օրենսգրքի այն հոդվածներով, այն հանցանքների համար, որը նրանք գործել են։ Իսկ գլխավոր հանցագործությունը դա պետական դավաճանությունն է, իր բոլոր դրսևորումներով, եւ ճշտամու կողմ անցնելու իմաստով, եւ ճշտամուն պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ փոխանցելու իմաստով, եւ տարածքային ամբողջականության դեմ իրականացած գործողություններով, թե պաշտոնական լիազորությունները չարաշահելու իմաստով, թե սահմանադրական կարգի տապալման դեմ ուղված գործողություններով եւ այլն։ Քրեական օրենսգրքի հոդվածները, որոնք վերաբերելի են այս հանցախմբի գործողություններին, բազմաթիվ են եւ նրանք պետք է օրենքով ստանան իրենց պատիժը Հայաստանի բանտերում, այլ ոչ թե սպասենք, թե Իլհամ Ալիևը դրանց երբ կձերբակալի եւ նրանց երբ կտանի Բաքվի բանտեր։ Ազգային ժողովը բնականաբար այս գումարման նոր վարչապետ ընտրելու դեպքում կշարունակի պաշտոնավարել, մեզ պետք չեն այս պահին արտահերտ ընտրություններ, նոր քաղաքական ցնցումներ պետք են, ավելին, եթե հայտարարում առ ռազմական դրություն, դա
իրավական իմաստով անգամ անհնարակ կազմակերպել։ Այսինքն ազգային ժողովի падգամավորները, ովքեր կկայացնեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու եւ ժամանակավոր կառավարություն ձևավորելու որոշումը, կշարունակեն մնալ որպես падգամավորներ։ Բացառություն կլինեն միայն падգամավորի կարգավիճակ ունեցող իշխանական վերնախմբի մոտավորապես 15-20 առանցքային գործիչներ, որոնք մեծ դերակատարում ունեն այս մեծ ողբերգությունների դժբախտությունների մեջ, նրանք պետք է ժողովրդի պահանջով վայր դնեն իրենց մանդատները, ձերբակալվեն եւ կրեն իրենց պատիժը, իսկ ԿՊ-ի ցուցակից այս պահին դեռևս մինչեւ նոր ընտրությունները հերթական համարի падգամավորն կգրանցվեն նոր падգամավորներ եւ կիրականացնեն իրենց լիազորությունները։ Այսինքն նոր ընտրությունների անհրաժեշտություն հիմա ուղղակի չկա երկիրը այս իրավիճակում քաղաքական պրոցեսների տանելու, նույնիսկ անթույլատրելի է։ Եվ վերջին բլոկը զարգացումների պետք է վերաբերվի Արցախի իշխանությունների ֆունկցիոնալ գործունեությանը։ Արցախի իշխանությունները այս պահին իրականացնում են հանցավոր անգործություն։ Ըստ Շահրամանյանի ապօրինի հրամանագրի գործածության մնացել ընդամենը 2 տասնյակ օր, 20 օր եւ մի քիչ ավել ժամանակ, 27 թե 28 օր, մինչեւ հասնի հունվարի 1-ը։ Մինչեւ այդ ժամկետը պետք է անապաղ Արցախի ազգային ժողովը հրավիրի արտահերթ նիստ։ Ազգային ժողովի արտահերթ նիստում Սամվել Շահրամանյանը բոլորիս աչքի առաջ հրապարակային պետք է ստորագրի հրամանագիր իր սեպտեմբերի 19-ի ստորագրած չգիտեմ ինչը անօրինական անվավեր ճանաչելու համար, որից հետո պետք է հրաժարական տա այդ փաստաթուղթը ստորագրած մարդը, չի կարող կոչվել Արցախի նախագահ։ Արցախի ազգային ժողովը պետք է ընտրի Արցախի նոր նախագահ, նա պետք է լինի վառ անատականություն, առաջնորդի հատկանիշներով եւ ինտելեկտուալ բարձր մակարդակով, ոչ թե այն, ինչ որ հիմա գոյություն ունի կամ ավելի շուտ գոյություն չունի։ Դրա փոխարեն պետք է ընտրվի վստահ, խարիզմատիկ, անվերապահ համարձակ գործող առաջնորդ, իբրև Արցախի նախագահ։ Հաշվի առնելով, որ Արցախի ազգային ժողովի նախագահը հիմա գտնվում է գերության մեջ, ազգային ժողովը պետք է որոշում կայացնի նրա լիազորությունների ժամանակավոր անհնարինության մասին եւ ընտրվի նաեւ ազգային ժողովի նոր նախագահ Արցախի հանրապետության։ Բոլոր պետական մարմինները պետք է Արցախի շարունակեն իրենց բնականոն գործունեությունը։ Եվ քաղաքական գործընթացի այս փուլում, որպեսզի հանրությունը վստահություն ունենա գործիչների նկատմամբ, ես առաջարկում եմ եւ խնդրում եմ, որպեսզի բոլոր քաղաքական կուսակցությունները ժամանակավորապես դադարեցնեն իրենց գործունեությունը եւ հանդես գան հայտարարություններով։ Միևնույնն է, եթե մեր պետությունը կործանվեց, այդ կուսակցությունները այլևս գոյություն չեն ունենալու, ինչպես գոյություն չունեն Արցախի ժամանակին եղած կուսակցությունները։ Որպեսզի այդ որոշումը ձեր փոխարեն հարգելի տարբեր կուսակցությունների ղեկավարներ եւ ներկայացուցիչներ, ղեկավար մարմինների անդամներ, ձեր փոխարեն չկայացնի Իլհամ Ալիևը, դուք ինքներդ կայացեք այդ որոշումը եւ բոլոր հանրային գործիչները պետք է այլևս կաշկանդված չլինեն իրենց կուսակցությունների, նրանց ղեկավար մարմինների, ղեկավարների դիրքորոշումներով, շահերով, խնդիրներով, պետք է բոլորը հանդես գան որպես ազգային ազատագրական պայքարի նվիրական գործիչներ։ Իսկ այսօր հատկապես ընդդիմադիր կուսակցությունների շարքում այդպիսի անձնիվ ամբիծ, նվիրյալ, հայրենասեր մարդկանց պակաս չկա։ Նրանք պետք է ազատվեն ամեն տեսակ կաշկանդող գործոններից ու հանգամանքներից եւ լծվեն ոչ թե կուսակցական քաղաքական, այլ բացառապես ազգային ազատագրական պայքարի։ Բոլոր կուսակցությունները պետք է խոնարեն իրենց դրոշները եւ բարձրացնեն 2 դրոշ՝ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դրոշները։ Բարձրացնեն զուգահեռաբար, բարձրացնեն շատ բարձր եւ լծվեն ազգային ազատագրական պայքարի։ Համաժողովրդական շարժման առաջնորդող հիմնական ուժերը, անհատները այս փուլում պետք է լինեն հոգևորականներն ու զինվորականները։ Ես մի անգամ 2 տարբեր թեմատիկ զրույցներ ունեցել եմ։ Ինձ հետաքրքիր է, այսինքն անհասկանալի հետաքրքիր է նրանց խորհրդավոր լռությունը կամ այն
խոսույթը, որը նման է լռության։ Եթե հոգևորականները, որոնք ամուսնացած չեն, որոնք ընտանիքներ չունեն, ոչինչ չունեն, բացի իրենց խաչից, իրենց հավատքից, տեսնում են այս համընդհանուր սրբապղծությունը, ումից են վախենում, եթե ոչ Աստծուց։ Նրանք ամեն ինչի պատրաստ պետք է լինեն հիմա, անձնազոհ կերպով լծվելով եւ առաջնորդելով այս պայքարը։ Զինվորականները, որոնց առաքելությունը հայրենիքի պաշտպանությունն է, եթե տեսնում են թշնամու զորքին մեր երկրի տարածքում, ուրիշ ինչն է, ինչի համար են իրենք ապրում, ուրիշ ինչն է իրենց ապրելու մոտիվը։ Զինվորականներն ու հոգևորականները նրանք երբեք չեն կարող լինել քաղաքական դեմքեր, եւ նրանց առաջնորդող դերը այս համաժողովրդական շարժման մեջ կընկալվի իբրև օբյեկտիվ, իրական, արդար եւ ազնիվ։ Այսինքն այս պայքարի առաջին շարքերում հենց պետք է լինեն բարձրադաս հոգևորականները եւ զինվորականները։ Ես կարծում եմ, իհարկե եկեղեցին շատ բան է վերաբերվում ես, որ եկեղեցուց դուրս աշխարականները ինչ-որ առաջարկներ անում եւ այլն։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին պետք է սրբադասի Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը։ Նրանք ոչ միայն սուրբ են մեզ համար հանրային ընկալման տեսանկյունից, այլ նաեւ նրանք արդեն իսկ սրբացել են մեր ժողովրդի լավագույն զավակների այրամբ։ Մեր հայրենիքը մկրտվել է Մյուրոնով օրհնություն եւ մկրտություն ստացած իր զավակների այրամբ ողողվելով։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը սրբություն են։ Քրիստոնեությունը մեզ համար իմաստ եւ արժեք ունի, որովհետեւ Աստվածային ամենամեծ արարումը դա Հայաստանի Հանրապետությունն է եւ Արցախի Հանրապետությունն է։ Փառք Աստծուն, որ իր գեր բնական ուժով կարողացել է ստեղծել Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն։ Հետևաբար Արցախը եւ Հայաստանը որպես սրբություն ուրացող, դրան կործանող յուրաքանչյուր մեկը եկեղեցու կողմից պետք է դասակարգվի իբրև սրբապիղծ, եւ նրա դեմ պայքարը պետք է լինի վասն հայրենյաց եւ հանուն եկեղեցու, հանուն հավատքի, հանուն ամենամեծ սրբության համար մղող պայքար։ Հայաստանի եւ Արցախի դրոշներն ու զինանշանները պետք է բարձրանան եկեղեցիների սուրբ խորան։ Սուրբ պատարակները պետք է սկսվեն ոչ միայն հայ մերի աղոթքով, այլ նաև Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության օրհներքը եկեղեցում հնչեցնելով։ Հայաստանը եւ Արցախը մեր սուրբ հայրենիքն են, դրանք եկեղեցու կողմից պետք է սրբադասվեն, իսկ նրանց դեմ ոտնձգություն կատարող յուրաքանչյուր մեկը պետք է լինի սրբապիղծ եւ այդպիսի ճանաչում ունենա պաշտոնապես եւ անվանապես։ Տարածաշրջանին խաղաղություն կարող է հաստատվել միայն ու միայն ոչ թե այս երկու բռնապետերի հանցավոր ծրագրերը խաղաղության փաթեթավորման իրագործելով, այլ նրանց իշխանությունները տապալելու միջոցով։ Հարավային Կովկասում հնարավոր է երկարաժամկետ խաղաղություն եւ անվտանգություն, բայց դա կարող է լինել միայն այն դեպքում, երբ տապալվի Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի, այդ երկու հետամնաց միջնադարյան բռնապետերի իշխանությունը։ Ժողովրդավարությունը կարող է լինել միայն ու միայն այս տարածաշրջանում երկարատև խաղաղության գրավականը եւ հիմքը։ Ադրբեջանում մենք իշխանություն տապալել չենք կարող, դա իրենց ժողովրդի խնդիրն է, բայց այդ գործընթացը սկսելու համար մենք պետք է տապալենք Նիկոլ Փաշինյանի այրունոտ, կեղտոտ, հետամնաց բռնապետությունը եւ փրկենք մեր պետությունը նրա հանցավոր ճիրաններից։ Ես վստահ եմ, որ հնարավոր է, թեկուզ այս վիճակում, թեկուզ պատերազմով մեծ հարվածներ ստացած,
Թեկուզ բարյահոգեբանական իմաստով ընկճված այս վիճակում հնարավոր է ուժ հավաքել եւ փրկել մեր պետությունը, շենացնել մեր երկիրը։ Հնարավոր չի դա անել Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Հնարավոր չի անել դա նրա հանցախմբի այս անդեմ գործիչների անմիտ եւ վնասակար քայլերի հետեւանքով։ Հնարավոր է նրանց տապալելու, նրանց իշխանությունից վռնդելու եւ Հայաստանում օրինական ժողովրդավարական իշխանություն հաստատելու միջոցով։ Իսկ դա միայն պայքարով է լինում, սիրելի հայրենակիցներ։ Մեզ ոչ ոք մեր ազատությունը, մեր պետականությունը որպես նվեր, որպես ընծա չի տալու։ Ոչ ոք դա մեզ համար չի պահելու, չի պայքարելու մեր փոխարեն դրա համար։ Դա մենք պետք է իրականացնենք։ Իսկ թե ինչ դիվանագիտական քայլեր կարող ենք իրականացնել թե Եվրոպական Միության հետ հարաբերություններում, թե Միացյալ Նահանգների եւ թե Ռուսաստանի, ես նախատեսել եմ քննարկել առաջիկա սպասվող մեր թեմատիկ քննարկումներում, որոնք կլինեն ամեն երեքշաբթի ժամը 22:00-ին։ Ես վստահ եմ, որ թեկուզ բսկտված, թեկուզ փլուզված մենք կարող ենք մեր մեջ ուժ գտնել եւ վերականգնել մեր արժանապատիվ ապրելու եւ հպարտությամբ զգացողությամբ մեր դրոշը կրկին վերբարձրացնելու մեր իրավունքը։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Արցախի Հանրապետությանը եւ փառք նրա հերոսական ժողովրդին։ Շնորհակալություն ուշադրության համար։